Հասեցի։ Սինո սաբեր կոնդուսկաս նո կոնդուրաս։ Հայրը խոսամարդ բան հասկնա, ինչ ես բլբլում։ Ասում եմ մեքենա քշել չգիտես, մի քշի քիչ էր մնում տակը գցեի։ Տորը ձիբիլներ ակնջիցդ հանես կտենա շուրջդ ինչա կատարվում, ուսես բան չեր ելնի։ Գետե ալա մերդա մալու կարդո։ Հայրը խոսամարդ բան հասկնա։ Իգուալմենտես նովաս է էտենդո։ Բան ինչա խոսում ես աղջիկը։ Աբայց լավիկն է։ Մարամ ջան, բալես, ես չեմ ուզում ապրել մամայի հետ եւ չեմ սիրում նրան։ Դու դա պետք է հասկանաս։ Պապ, դու Անահիտին էլ չես սիրում, բայց ապրում ես նրա հետ։ Անահիտ այստեղ է ապրում, որ Անիի կողքին լինի։ Ես չեմ կարող բաժանել նրանց։ Պապ, ես նորը տեսել եմ, թե ոնց է Անահիտը քննջարանից դուրս գալիս։ Այդ նշանակում է, որ դուք շուտով ամուսնանալու եք։ Դա ոչ մի բան չի նշանակում, բալես։ Եվ հանգիստ թող Անահիտին, խոսքը հիմա նրա մասին չի։ Անահիտի նպատակը հիմա այն է, որ ամուսնանա քո հետ, իսկ ես դա չեմ ուզում։ Բալես, դու ավելի լավ քո պահվածքի մասին մտածի և մի խառնվիր մեծերի գործերի մեջ։ Այդ գործ չի, պապ, այդ մեր բոլորի կյանքն է, և ես չեմ կարող չխառնվել, դա ինձ էլ է վերաբերվում։ Մարեմ ջան, հանգստացիր ու ուշադիր լսիր, ինչ են քեզ ասում։ Մամոնա, մի պատասխանիր։ Հա, մամ ջան։ Բարի լույս աշխարհս, ո՞նց ես իմ աղջիկ։ Հեռախոսը տուր ինձ։ Որտե՞ղ ինչ ես ասելու մամային։ Մարիամ, տուր ինձ հեռախոսը։ Մարիամ, էտում հետ ես խոսում։ Մամ, պապան ուզում է քեզ հետ խոսի, փոխանցում եմ դրան հեռախոսը։ Չէ, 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 չտաս Մարիամ։ Ինչի համար ես զանգել։ Զանգել եմ աղջկաս հետ խոսամ, ոչ թե քո Դավիթ։ Դու երեկ ես Մարիամին տեսել եւ խոսել հետը, այդքանը քեզ հերիք չի, էլ չզանգես էստեղ։ Պապ, ի՞նչ ես անում։ Դու իրավունք չունես արգելել են, որ մենք իրար հետ խոսենք կամ հանդիպենք, եղա՞վ։ Ես իրավունք ունեմ ու արգելում եմ քեզ, Նորա։ Խնդիրներ մի ստեղծիր ու մի զայրացրու ինձ։ Պապ, ինձ դուր հեռախոսս։ Ես քեզ համար խնդիրներ չեմ ստեղծում։ Ես ընդամենը ուզում եմ իմ երեխաներին մայրություն անեմ։ Որտեղ ես, Նորա։ Տեղը տասա, հենց հիմա գալիս եմ։ Գալիս ես ինչ անես, սպանես։ Գալիս եմ, խոսենք ու վերջնականապես լուծենք ես խնդիրը։ Չեմ ասի։ Քանի դու սենց ես տրամադրված, ես չեմ ուզում քեզ հետ հանդիպել։ Իմ տրամադրվածությունը 10 տարի հետո էլ չի փոխվի, Նորա։ Տեղդ ասա, գալիս եմ, խոսք եմ տալիս, հանգիստ կխոսենք։ Դավիթ, ես իսկապես սիրում եմ քեզ ու մեր երեխաներին, ազնիվ խոսք եմ ասում։ Ավելորդ բաներ մի խոսա, Նորա։ Տեղդ ասա, որտեղ ես։ Արի իմ սիրած սրճարանում հանդիպենք։ Հուսով եմ չես մոռացել։
Գնում ես մամայիս տեսնես։ Հավանես։ Տնից դուրս չգաս ու հաց կուտես։ Պապ, խնդրում եմ, էլի քո հետ գամ։ Չէ, Վալես, չի լինի։ Պետք չի խառնվել մեծերի գործերին։ Պապ, խնդրում եմ։ Չէ, Մարիամ, դու կմնաս տանը։ Պապ, խնդրում եմ, էլի մի բան ասեմ, նոր կգնաս։ Մարիամ, ավելի լավ է տանը մնաս, հաց ուտես և չվիճես Անահիտի հետ, դրանով ոչ մի բանի չես ասնի։ Լավ, պապ, հաց կուտեմ, Անահիտի հետ չեմ վիճի, բայց մենակ թե խնդրում եմ, մամայիս չնեղացնես։ Աստված պապիկ, խնդրում եմ, այնպես էր, որ իմ մաման ու պապան հաշտվեն, մենք միասին ապրենք։ Չես իսպաներ են խոսում, եթե իսպանացի լիներ տենց լավ հայրեն չէիր խոսա, պաստորեն հայ ես, իսպանյայից ես եկել։ Ինչ ես ուզում ինձից։ Ես ինձ մեղավոր եմ զգում կատարվածի համար, եկել եմ, որ մեղքեր ես կաղվում։ Ավել լավա մեքենա քշել սովորի։ Ես մեքենա շատ լավ եմ վարում, ուղղակի դու չտույլատրված տեղով անցար ու կտրեցիր մեքենայի դեմը։ Ուրեմն ես եմ մեղավոր, մեղքերդ քավելու կարիք ընդհանրապես չկա, կարաս գնաս։ Մինչև չհամոզվեմ, որ քո հետ ամեն ինչ նորմալ է, ոչ մի տեղ չեմ գնա։ Իմ հետ ամեն ինչ նորմալ է։ Զգացի, որ վախեցել ես։ Ես էլ եմ վախեցել։ Բժիշկներն ասում են, որ վախիդեմ սառը բան խմենք, կարողա դզվենք։ Ուրեմն գնա այդ սառը բանը խմի ու ինձ հանգիստ թող։ Որ մենակ խմեմ, կարող կոկորտիս կաննի է, արի միասին գնանք։ Հա, հիմա սենց են Հայաստանում ծանոթանում աղջկա հետ։ Չգիտեմ, ես Հայաստանի չեմ, նոր եմ եկել։ Մենակ չասես, որ Իսպանիայից ես։ Չէ, Անգլիայից, բայց երկար ժամանակ ապրել եմ Ամերիկայում, բա դու։ Ես էլ Վալենսիայում եմ ապրում ու քո նման նոր եմ եկել Հայաստան։ Հաստորեն ճակատագիր երկուսից բերել է Հայաստան, որ ծանոթացնի մեզ, համամիտ չես։ Սառը բանը խմել է, լուբոր ուժի մեջ է։ Անունս Գրիգոր է, բայց ես սիրում եմ, որ ինձ Գրիգ են ասում։ Իմներ Գաբրիելա, բայց կսպանեմ նրան, որ ինձ տենց կդիմի։ Պաստորեն Գաբի ասեմ։ Ուղղակի աշխատում է, հիմար չես։ Եթե հույս ունես, որ քեզ հերթը հասնելու, ապա չարաչարց խալվում ես։ Նախորդ անգամ նման բան ասեիր։ Նախորդ խաղին ես մարզվում էի, իսկ հիմա կենտրոնացած խաղում եմ։ Դու կանգնիրանի կողքին ու ուշադրիր նայ, թե ես ոնց եմ խաղում։ Դե կկանգնեմ, կնայեմ, նաև կսովորեմ։ Այ ապրես, ուշադրիր նայ։ Yes. Մորկուր, բա Գաբին չի գալիս։ Բալես, Գաբին արդեն 10 տարի է Երևանում չի եղել։ Գնացել է դուրս զբոսնելու, երևի ուշ կգա։ Բայց այդքան ժամանակ ինչ չեմ անելու։ Նայ թե մորկուրը ոնց է
Բիլիարդ խաղում ու սովորի։ Ես բիլիարդ խաղալ չեմ սիրում։ Ուրեմն քեզ համար ինչ-որ զբաղմունք կգտեր ու մի խանգարի։ Մորքուր զանգի Գաբին, ասա թող գա, հա։ Գաբի համարն ունես։ Ինքդ էլ զանգի։ Նրան կարելի է զանգել ի տարբերություն պապայիդ։ Այդպես։ Սխալ բաներ ես ասում, դրա համար էլ այդպես է ստացվում։ Հիմա տեղը զիջիր պրոֆեսիոնալներին։ Խնդրեմ, 10 եվրո եմ դնում, որ չես կարողանալու գցես։ Դե թռիր 10 եվրոն վեր։ Դու հարվածի հելը տեսնենք ով ա գնում գումարը բերելու։ Ալո, Գաբի, Անինա։ Գաբի, երբ ես գալու։ Բայց այդքան ժամանակ ի՞նչ եմ անելու։ Շուտ արի։ Մեր մամաները միասին բիլիարդ են խաղում։ Երբ կգաս։ Լավ, դե սպասում եմ։ Անի ջան, կգնաս մամայի դրամապանակը բերես։ Ինչի՞։ Որովհետև հենց նոր պարտվեց։ Լավ, ես բարի քույր եմ։ Խաղակավարտենք, հետո նոր կարող ես գումարը տալ։ Մամ, դուք գումարի վրա եք խաղում։ Չէ, Անի ջան, մորաքույրը կատակ է անում։ Վաո, ես սաղտեցի։ Շատ մի ոգևորվիր, ընդամենը հաշիվն ես հավասարեցրել։ Դու քարերը շարիր, որոշիր խաղնել, ես մեծ հաճույքով կհաղթեմ այդ ժամանակ Երևան իրական պրոֆեսիոնալ նավը։ Սերտս հովացով։ Շնորհավորում եմ, Ռուբեն։ Այսօր դու քո ռեկորդը գերազանցեցիր։ Ինչ ռեկորդ։ Ուշ արթնանալու, երկար քնելու։ Սաղ գիշեր չեմ քնել, առավոտ նոր աչքս կպելա։ Ոչինչ, սրանից հետո արդեն հանգիստ կքնես։ Ինչի համար բաժակիս մեջ քնաբերես լցնելու, հա։ Չէ, Ռուբեն ջան, ես տենց ավելոր ծախսեր չեմ անի, պարզապես էլ մենք տանը հյուր չենք ունենալու։ Լսի, Ամոթա, ընկերուհուդ մասին ես խոսում, որ լսի ինչ կասի։ Ընկերուհի տանը չի, հետո դու պետք է ամաչես և ոչ թե ես։ Ինչի չի լսի, տանը չի։ Չէ, տանը չի, Ռուբեն ջան, գնացել է երեխաներին և ամուսնու տեսնելու։ Ոնց, նորան ամուսնացածը։ Դուրը չեկավ, չէ։ Լսի, հանգիստ խոսում էինք, էլ մի նրվայնացրա։ Ռուբեն, նորան ամուսնացածա, ամուսին ունի։ Բա ինչ է եք էլ ստեղ մնում, կարող եմ արդու հետ կրվեմ մրվելա։ Նման մի բան։ Էդ որն ա։ Էդ էն ա, որ ամեն օր մեր տանը լինում ա, Ռուբեն։ Հա, բայց դու ինքան խելացի կնիք ես, որ չես գնում ընկերուհուդ տանը մնաս։ Խելոք չեմ, է հիմար եմ։ Ես իրան գովում եմ, ինք իրան վիրավորում ա։ Հիմար չեմ, բա ինչ եմ։ Հիմար չլինեի, այսքան երկար ժամանակ կմնայի կողքիդ, վաղուց արդեն քեզանից հեռացած կլինեի։ Պետրովնա ջան, սիրելիս, դուրը բաց ա, երբ ուզում ես կարող ես գնալ։ Ու քեզ համար մեկ կլինի, չէ։ Բա իհարկե մեկ կլինի, եթե իմ կինը չի սիրում, ուրեմն մեկ ա, թող ինձ ու գնա։ Չի սիրում։ Ամբողջ ցավը նրանում ա, որ սիրում ա։ Լավ, հա, տարդել ես իրար մի տուր, հել մի հատ կոֆե դիր խմում։ Ինչ մեղք եմ գործել, որ ինձ երեխա չես տալիս, Տեր Աստված։ Նորա ընդմանեն զույգ ես տվել, մայրություն չի արել ու թողել գնացել է, իսկ ինձ, ես լավ մայր կլինեի, հաստատ ավելի լավ մայր կլինեի, քան Նորան։ Անհամեմատ էլի լավ։
ինչի համար ես եկել Նորա։ Ինձ ճիշտն ասա։ Մատուցողը քեզան է։ Մի բան պատվիրի։ Չեմ ուզում։ Ես կվճարեմ, մի մտածեմ։ Մորս տնից գողացած փողով։ Քո աշխարհի մարդիկ մինչև ապացույց չունենան, չեն մեղադրում, չէ՞։ Ինձ ապացույցներ պետք չեն, ես վստահ եմ, որ դու ես գողացել։ Մամատ ասաց, որ այնտեղ 10,000 դոլար էր։ Քո կարծիքով, եթե ես այդքան գումար ունենայի, մախքատ ընկեր հուտանը կապրեի։ Երիկա կապիկություններ անես, Նորա։ Իմացել ես, որ փող եմ աշխատում, վերադարձել ես, որ փող ուզես։ Դավիթ, այս 9 տարիների ընթացքում ես ոչ քեզանից, ոչ էլ երեխեքից ոչ մի տեղեկություն չեմ ունեցել։ Ես այնտեղից հազիվ եմ փախել։ Ինչքան փող ես ուզում։ Դիրն ասա, կտամ։ Հլի ուշադիր ինձ նայ, աչքերիս մեջ նայ։ Չես հիշում ես ով եմ։ Դու այն կինն ես, որ 3 տարեկան երեխուն թողեց ու փախավ։ Ես այն կինն եմ, որ թքած ուներ, թե դու կիսաքանդած տանն էիր ապրում, ու մեկը ամուսնացավ քեզ հետ։ Այսինքն փոխվել ես։ Փոշմանել ես արածների համար ու փախել ես այնտեղ, որ սխալը ուղես, հա։ Ինձ ստիպողաբար են տարել Դուբայ։ 9 տարի անկախ իմ կամքից այնտեղ են պահել ու ստիպել են, որ վերջացնու նորը։ Երիկ չինս բերեց իր ստեր, իլմայի ուզում ես, որ նստեմ ես գետնին։ Վախենում ես, որ շորերդ կեղտոտվի, զգացի, որ լիքը փող ունես, նորը կառնես։ Արի գոնե նստարանին նստեն կամ մեքենայիս մեջ։ Գրիկ, ես համաձայնվեցի հետդ գամ մենակ նրա համար, որ մտածում եմ Հայաստանից չես ու կոմպլեքսներ չես ունենա։ Նենց մի արա, որ միայս թափքում եմ գնում։ Քանի տարի ա, որ Հայաստանում չես ապրում։ 10 տարի։ Նենց տպավորությունա, որ ինձ վաղուց գիտես։ Ինչի՞։ Նենց բաներ ես ասում, որ իմ հետ էլ ա տենց եղել։ Ես քո մասին հենց որ ոչ մի բան չգիտեմ, բայց կուզեմ ամեն ինչ էլ իմանամ, սիրուն ես։ Մենակ նրա համար, որ սիրուն եմ։ Չէ, ամեն հետաքրքիր ես։ Ինչի՞։ Հայաստանցի աղջիկները քեզ հետաքրքիր չեն։ Չէ։ Քչեր է, այսինքն։ Ամուսնացած ես։ Աստված ջանի։ Հազիվ իմ նման մեկին գտա, թխիթո գա։ Լուրբ մաշկ ունես։ Դու էլ բժիշկ ես։ Չէ, դաշնակահար։ Խափում ես, դաշնակահարները հարուստ չեն լինում։ Ինչի դու հարուստ չես։ Չէ, բայց աղքատել չեմ։ Չասցիր, ինչ ես աշխատում։ Չեմ աշխատում, սովորում եմ։ Ուրեմն ծնողներդ են հարուստ, պապատա թե մամատ։ Պապաս։ Քանի տարեկան ես։ 20, իսկ դու։ 20 տարեկան ես, բայց հենց ծնողների հաշվին ես ապրում։ Չասեցիր, քանի տարեկան ես։ Չափահասը, մի վախեցի։ Սիրտս հանգստացավ։ Նույնն էլ քո մասին կարամ ասեմ, չափահաս աղջիկ ես, բայց Գրիգ, ես աշխատում եմ ու իմ վաստակած փողն եմ ծախսում։ Ինչ ես աշխատում։ Մոդել եմ։ Դե ավելի ճիշտ ֆոտոմոդել։ Նորաձևության ցուցադրությունների եմ մեկ-մեկ մասնակցում։ Պաչի, գործով ես եկել Հայաստան։ Չէ, ամառային արձակուրդներս վայելելու համար եմ եկել, իսկ դու։ Ես է, ստացվում է ընդհանուր լիքը բան ունենք։ Դե ուրեմն խմենք մեր ընդհանուրությունների կենացը։ Տեսար ինչ բարդ-բարդ ասեցի։ Լավ լնենք, Գաբի ջան։ Հայավարի, հա։ Հաբա։ Thank you.
Ողջույն, Մարիամ։ Բարև ձեզ։ Ես արդեն սկսել էի մտածել, որ դու առանց հաց ուտելու ես ապրում։ Մեկ-մեկ դուրս արի քո սենյակից, շուֆի մեզ հետ։ Երկու օր միասին ենք ապրում, բայց իրար անծանոթ ենք։ Մենք անծանոթ չենք։ Ես գիտեմ դուք ով եք, դուք էլ գիտեք, թե ես ով եմ։ Այդ լավ է, որ շնորհքով աղջիկ ես, բայց արի առանց դուքի խոսենք, լավ, կլինի։ Կլինի։ Իսկ ինչ վերաբերվում է ծանոթ լինելուն, եթե գիտենք ովքեր ենք, դա դեռ չի նշանակում, որ մտերիմներ ենք։ Ծանոթ լինելու համար դա բավական է։ Իսկ եթե ուզում եք, որ մտերմանանք, դա ուրիշ բան է։ Օ, Պաստորան, ես աստիճան խելացի աղջիկ ես, այ հիմա ավելի եմ ուզում քեզ հետ մտերմանել։ Ինչ եք ուզում իմ հետ մտերմանել։ Որ հաշվի համար դիմանամ, փողերդ կողանամ։ Ես հաշվի համար չունեմ։ Չունես։ Դե լավ, ուրեմն չենք շփվի։ Դու մտածեցիր, թե ես ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այ պետք է շատ մտերիմներ դառնանք, որ իրար մասին էլ նման բաներ չմտածենք։ Համաձայն ես, ձեռքդ դուր։ Ոյ, ես ինչ փափուկ ձեռք ունես դու։ Դուք Անահիտին նման չեք։ Էդ լավ է, չէ՞։ Շատ։ Չես կարոտել ինձ, Դավիթ։ Միա թավակի քեզ։ Եթե խուսափում ես պատասխանից, ուրեմն կարոտել ես։ Ուղղակի չես ուզում ստես, չէ՞։ Ինչքան փողակ ես պետք։ Ասա կտամ։ $1 միլիարդ, Դավիթ։ Դրամաբանական թիվ ասա, Նորա։ Կտամ գնակի անգդ վայելի։ Իմ կյանքը դու ես ու մեր աղջիկները, Դավիթ։ Ես լուրջ եմ խոսում։ Դավիթ, ես թքած ունեմ քո փողերի վրա, ինձ իմ ընտանիքն ա պետք։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս միասին ապրենք, մի ընտանիքի նման։ Գիտես, որ դա հնարավոր չի, այդպիսի բան չի կարող լինել։ Ես քեզ կապացուցեմ, որ այդ վիդեոները սարքած են եղել ու ինձ 9 տարի ստիպողաբար են պահել։ Եթե նույնիսկ կապացուցես, ոչ մի բան չի փոխվի։ Այնպես որ ընդունիր առաջարկս, հողը վերցու ռադեղի կյանքիցս։ Եթե ես քեզ ապացուցեմ, որ ես անմեղ եմ, ուրեմն դու ինձ իդ չընդունելու պատճառ չունես, չէ՞։ Որ մի քիչ տրամաբանական մտածես, կհասկանաս, որ պատճառ ունեմ։ Այդ պատճառն ի՞նչն է, կամ ո՞վ է։ Անի խորթ մայրը, հա՞։ Ուզում ես կյանքդ իրա հետ կապես, թե քուզ ոչ չես սիրում իրան։ Քո ապրած կյանքն է պատճառը։ Իմ կինը չի կարող։ Դավիթ, ինձ ստիպել են, որ ես նման բան անեմ, չես հասկանում դու։ Թե քուզ դրանից ոչինչ չի փոխվի։ Օ՜։ Քրեական աշխարհում ապրող Դավիթը չի կարող այնպիսի կին ունենալ, ում կյանքում ուրիշ տղամարդ ա եղել, չէ՞։ Չնայած որ իրա երեխաների մայրն ա։ Չնայած դրան։ Խղճացի քեզ, Դավիթ։ Գիտես ինչի։ Որովհետև դու ցույց ես տալիս, թե դու ուժեղ ես, ազնիվ ես։ Բայց դու անգամ մատդ մատիկ չտվեցիր կնոջդ օգնելու համար։ Ավելին։ Ինչ որ անծանոթ մարդկանց հավատացիր։ Իրոք խղճում եմ քեզ, իրոք։ Անմեղ ես։ Դե պատմիր։ Մանրամասն պատմիր, առաջին օրվանից սկսած մինչև հենց այս պահը։ Պատմիր, ես լսում եմ։ Լանա, ինչ արեց արա։ Ես քորից ինչ իշխություն արի, որ ես այդ լիովին լսեցի։ Ասի մի կարել էի գիտես, չէ՞։ Հելտես։ Մասն չի վերցնում, հա։ Գիտի որ շան լապը գլխն եմ լցելու։ Այ լյով, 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 արա։ Այսօր գնալու ես, Ռուբեն։ Հենց չգիտեմ հաստատ։ Ես դու ինչ ես տունը։
Ինչի՞ չես գնաց երեխեք իրետ պարապմքի։ Ուզում եմ բոլոր ուսուցիչների նման տանը մնամ։ Ոնց իրեք ամիս տուն ես մնալու։ Ռուբեն, ես էլ եմ մարդ, ես էլ եմ ուզում հանգստանամ։ Ոնց իրեք ամիս պետք է դու հանգստանաս, չհասկացա։ Այսա որ վաղը հանգած կոմունալն են եկավ, տան վարձ եկավ, դենամ ի՞նչ ես անելու։ Հանգիստ եղի, ես հավաքած գումար ունեմ։ Որտեղ ես քեզ այդ գումարը։ Որտեղից պիտի լինի, Ռուբեն, աշխատել եմ։ Լսի, մի շաբաթ առաջ 1000 դրամի համար իրար կոկորտ էին կրծում։ Ռուբեն, ես գիտեի, որ երեք ամիս տանն եմ մնալու։ Դրա համար նախապես հավաքել եմ, որ կոմունալները վճարեմ։ Մի անհանգստացի։ Չհավատացի։ Ստեղ ինչ-որ բան է, ինչի, Պետրովնա։ Հա դե քեզ միայն գումարն է հետաքրքրում, չէ՞ հոգինը քեզ չի հետաքրքրում։ Թեման մի ծրի։ Ասա քեզ տանամ որտեղից այդքան փողը, ուր ես պահում այդ փողերը։ Ուֆ, ավել լավ է, ես գնամ խոհանոց, հա։ Լսի։ Ռուբեն, եթե քեզ փող պետք լինի, ես կտամ։ Հանգիստ եղի։ Ավել պակաս չխոսաս։ Ուր է այդ փողերը։ Թե չէ այն օրը կգցեմ, որ շունը ձեռքդ հաշ չի առնի։ Ուր է այդ փողը։ Երբ կգամ այդ ժամանակը կլող անկանի ու էլ ընդհանրապես ինձ չզանգես։ Ինչ յազվա երեխայա։ Ում երեխենա որ։ Մարկուրիս, կես ժամը մեկ զանգում է, ուր ես, ում հետ ես, երբ կգաս զզվծրեց արդեն։ Փոքրա։ 12 տարեկանա տանն էլ զույգ ունի։ Փոխանակ իրանով զբաղվի, իմ կյանքն ա ուտում։ Էստոյ արտո։ Մենը ջղայնացած ժամանակ ես իսպաներեն խոսում։ Դե հա որ չհասկանան ու չնեղանան։ Աստորեն վատ բաներ ես ասում։ Հա, կարամ քեզ էլ մի քանի բար սովորացնեմ, ժղայնացած ժամանակ ասես։ Չէ, հայրենիս լավ էլ հերիքա։ Որտեղ է ժամանակ անցկացնում։ Որտեղ ուզեմ։ Ակումներ գնում ես։ Ամեն օր։ Կգաս հետս։ Հա, մեծ հաճույքով, թե չէ տանը ամբողջ օրը բան չի կանելու։ Պրոբլեմ չկա, արի հենց հիմա էլ գնանք։ Կոնե հակուսս փոխեմ նոր։ Պետք չի, մեքենայով կգնանք ճանապարհին մի հատ խանութ կմտնենք կառնենք։ Այդ դեպքում ինչ-որ մի տեղ էլ պետք է տանես, որ լողանամ։ Այդ էլ խնդիր չի, 100 հատ տուն ունենք։ Դե լավ, հա չլինի, ուզում ես ծնողների հետ ծանոթացնես։ Մերս Ամերիկայում է, հերս էլ 1000-ից մեկը տուն գանի։ Այն տունը, որտեղ ես ընդհանրապես չեմ լինում։ Կրված ես հորդ հետ։ Վեր կաց Գաբի գնացին, ու մյուս անգամ քեզ չվերաբերվող հարցերի մեջ քիթը չխոթես, հասկացա՞ր։ Տենց չխոսաս, հա, հետս, ես քեզ ոչ մի տեղ էլ չեմ գալիս, գնա, հա։ Բայց բերիր հասցրի այստեղ, որ հիմա էլ ելնես գնաս։ Սկիմ ծնողները իմ հետ տենց չեն խոսում, որ մնաց մեկը, ում ճանաչում եմ մի քանի ժամ։ Որ մի քիչ քեզ խելոք պա, այս ամեն ինչը լավ կլինի։ Այսքանից հետո սենց ես հետս խոսում։ Աննորմալ է այս աղջիկը, Գաբի կանգնի։ Չէ, ես սրան սենց հեշտ բաց չեմ թողելու։ Իսկ այդ տղամարդը ով է, որ գնացել է իր օգնություն խնդրելու։ Ընկերուս բարեկամներ։ Իրանց տանն ենք ծանոթացել։ Այդ տականքը խոստացամ, որ ինձ լավ աշխատանք կտա ու խաբեց։ Ո՞նց կարամ դրան գտնեմ։ Չգիտեմ։ Բայց եթե ուզում ես, կարամ փորձեմ ճշտեմ հասցնել այդ տղամարդուն։ Զանգի իմացի։ Դավիթ, ես այդ ընկերուս վերջին անգամ 9 տարի առաջ եմ տեսել։ Ես իր հեռախոսի համարը չունեմ։ Տան տեղը հիշում ես։ Հա, հենց այսօր կգնամ ու կճշտեմ, թե այդ մարդը որտեղ է ապրում։ Հենց այսօր պետք չի, հենց հիմա։ Ուղղակի ուզում եի, որ ես ու դու մի քիչ միասին մնայինք։ Գնա նորը։ Ես կսպասեմ զանգիդ։ Ու եթե պարզվի, որ այդ մարդու տունը չես գտել, ամբողջ պատմածը ջուրը կընկնի։ Կիմանամ, Դավիթ, հաստատ կիմանամ։ Միասին կգնանք այդ մարդու տուն ու կստիպենք, որ ամեն ինչ խոստովանի։ Դե ժամանակ մի կորցրու, գնա։ Դավիթ, իսկ եթե ամեն ինչ պարզվի ու պարզվի, որ ես ճիշտ եմ եղել, հնարավոր է, որ մենք նորից միասին… Գնա նոր, գնա ու ապացուցի, որ անմեղ ես, մնացած բաների մասին մի մտածի։ Լավ, ինձ հնարավորություն տալու համար եմ շնորհակալ։ Thank you.
Ինչ եմ անում, չեմ հասկանում, չեմ հասկանում։ Վարքյան, սպասեք, հիմա փաստաթղթերի մեջ նայեմ, լավ, մի րոպե։ Ահա, որը, ինչ փաստաթղթեր։ Ահա, միայն սա։ Ահա, երկուսն էլ գտել եմ։ Այո, այո, երկուսն էլ բերեմ։ Միայն պատճենները, շատ լավ, շատ բարի։ Ես մեկ ժամից կլինեմ գրասենյակում, դուք կարող եք մեկ ժամից լինել, կհանդիպենք այնտեղ։ Եղավ, ինչ հանդիպ։ Մամ, արի տես մարգուր նմարամը ո՞նց են։ Ջան, արևս ինչ են անում մորաքույրն ու Մարիամը։ Էդ ինչ ես թոքցնում։ Ոչ մի կարևոր բան, սովորական փաստաթղթեր են։ Ասում ես մորաքույրն ու Մարիամը ինչ են անում, արի գնանք տեսնենք։